Այսօր ինչ տոտոն չկա ոնց։ Եկեղեցականիշ տոնի այսօր։ Բարեկենդանը։ Գիտեք Բարեկենդանի մասին։ Իհարկե, պահքից առաջ, մեծ պահքից առաջ պահում են Բարեկենդանը մեղքերից ազատվելու համար։ Ինչ ուզես կարաս, ուտես, որ հետո 40 օր չուտես։ Չէ։ Պահքից առաջ նշվող մշտական տոնը։ Շրանսը չանիշ։ Չասնեմ է, չէ դա կարող, եթե ընդեզից հետո և… Պահքից առաջ։ Ճիշտ ասա չեմ կարող։ Բարեկենդան։ Բարեկենդան, ճիշտ է։ Բարեկենդան։ Մերսի, ծեք հիշում։ Շնորհակալ։ Հա, Բարեկենդանի օրը։ Եկեղեցականի տոնի այսօր։ Եկեղեցականի տոնի այսօր։ Չեմ զբաղվում այդ հարցով։ Չէ, չէ։ Բարեկենդանի մասին չեք լսել։ Չէ։ Լսել եմ, բայց այսօր ես չեմ հիշում։ Դե խորհրդավորն է Բարեկենդանի։ Աղջիկ ջան, չէ։ Չէ, ճիշտ ասես։ Պահքի նախորդող օրը։ Չգիտեմ, պահ չեմ պահում։ Բարեկենդանի մասին չեք լսել։ Լսել եմ։ Գիտեք որն է խորհուրդը Բարեկենդանի։ Բարեկենդանի խորհուրդը։ Չեմ կարող ասել, տոնց երևի։